Այս։ Ուրեմն բոզջիղ նշանակում է գույնը գցած հանդամազ։ Աշունը որ պարսիկները գալիս են ստի գրավում են, տենում են որ գույնը թափած է։ Իրանց լեզվով բոզչանդ։ Ու հետո թարգմանում են հայերեն, որ բոզջյուղ։ Գյուղատնտեսությունը, անասնապահություն ա եղել։ Չէ, հիմի էս պահին, ինչով եք Էս պահին խոպան։ Խոպանչիներ են։ Շատերը դուրս են եկել։ Դպրոցում սովորում էին 1460 երեխա։ Հիմա 300 քանիս է։ Մեր էս փոքր թաղամասն 17 տղա են, որ ամուսնացած չեն։ Աշխատանք չունեն։ Պրծավել է գյուղը, էլ ինչ կա։ Ջահելությունը մեծանում է, ոչ մի բան չկա։ Թող են անեմ գնան։ Երեխեք ունեն, Ռուսաստան են, մինը Լենինգրադ ա, մինը Օդեսա ա։ Ջահելությունը գնում է, ծերն էլ մեծանում են, մեռնում ու վсё, գյուղը մեռա։ Քանի տուն արդեն Հերս հա, ապրել ա մնացել։ Քանի կար 91 թվին ա մահացել։ 80 հատ ոչխար ունենք, մեր սեփական։ Հիմա մի հատ բան չունեն։ Ռուսներն ասում են, մենակ հայերը ոնց սուշեստվովանին ոնց ա հայերը։ Հա, գոյատև են։ Գոյատև են։ Վсё, էդ ա։ Ոչ նպաստ եմ ստանում։ Մենակ թոշակ։ Մի երկու երեք անգամ օգնություն են տվել ու վերջ։ Էլի գոհ եմ։ Հա։ Լավատես եք։ Հա, էլի գոհ եմ։ Այնքան փոխվել ա բնությունը, առաջվա բնությունը չի։ Ով էր տեսած, որ Համզաչիմանում պոպուկ, ընկույզ, տխիլ, խաղող, զարմանալու բան ա։ Դեղց եմ տնկել, դեղց էլ ա աճում էստեղ։ Լավ ա, ես դժգոհ չեմ։ Էս ես եմ շինել իմ ձեռով, բայց ես շինարար չեմ եղել։ Տոկերը ես եմ քաշել։ Շինել եմ էլի, որ մտան, որ թոռը չկանչի սա պետք։ Գալով կտրել է։ Ապիլկա ա։ Հա, թեփն է, էլի։ Հա։ Էդ էլ ենք օգտագործել։ Անասնաբուժական տեխնիկում եմ պրծել։ Գյուղում մի քանի տարի աշխատել եմ, դրանից հետո արդեն շոֆերություն եմ արել։ Հետո արդեն որ Սովետը քանդեցին, ստիպված եղա Ռուսաստան գնամ գալ։ Քաղցր է եփեմ, թե դառը։ Կուբը 20,000, 22,000։ Աճարա, բոխիա։ 8 խորան արդեն մի ձմեռ հերիքում է։ Հա։ Թող Նիկոլն իմանա, որ թոշակը որ դեն ծախսեմ։ Ասում ա 10,000-ը որ վերցրեմ, որ դիտեն ծախսեմ։ Քաղաքականությունը որ սուտ ա, ինչ սուտ ա, չեմ սուտ ա։ Խաբեբայություն։ Դե ասում ա 300,000 թուրք են բերում։ 300,000 թուրքը, որ մտավ ստեղ, իրանց բաները դրին։ Իմ կարծիքով դժվար ա, որովհետև նրանք իրանց ջահելներին հակահայկական դաստիարակություն ա։ Առողջություն քեզ։ Ձեզ էլ նույնպես առողջություն։